Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկում նաև ցույցի Դաթևի վանական համալիրը եւ Դաթևին մեծ անապատը շուտով կպաշտպանվի ՅՈՒՆԵՍԿՕ-ին կողմեն Գրիգոր Ամիրզայան։ Եգաշարժ Եզենգային մեջ Մարդրամուկների Եվրոպական Թատրոնը հայտնի ծառայողների սպանության հետ կապված որոշում է գրացուցել։ Ինչու Հնդկաստանը չի կարող ճանաչել հայ ու դեմ իրականացված ցեղասպանությունը կապիլ կոմիրտել։ Հայաստանի Հանրապետությունը պատկերված է հավելյալ չանքեր քործադիլ եվրոպական միության հետ փոխգործակցության օրակական նոր մակարդակին բարձրացնելու նպատակով Տիգրան Փալայան, Շարլ Միշելը։ Բաքվի Երևանի միջև Վրաստանի խաղաղ նախաձեռնությունը կոնկրետ արդյունքներ է տվել Խարիբաշվիլի։ Ոսկե ձեռքերի ցուցադրություն։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխան Գրիգոր Ամիրզյանը միկրոբլոգը գրել է, որ Արևելյան Հայաստանի զինված հակամարտությունների պայմանները մշակութային արժեքներով պաշտպանության մասին համացանակին շրջանակը Դաթևին վանական համալիներ եւ Դաթևին մեծ անապատ, ինչպես նաեւ Որոդայն քեթին Կիրճու շարժաներու անսամբլինգը ներգրավածն է ուժեղացված պաշտպանության գաղափարիչակ, ՅՈՒՆԵՍԿՕ-ին լայված պաշտպանություն համաձայն ՅՈՒՆԵՍԿՕ-ի 1994 թվական կանոնադրության, որը գծվել է 1999 թվական համացանակիրը, երկրորդ արձանագրության մշակված մեխանիզմը զինված հակամարտությունների պարագայը մշակութային արժեքներով հատուկ պաշտպանություն սահմանելու համար։ Արևելյան Հայաստանի կողմերն են գազված հայտը հաստատվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին մեջ գրացած զինված ընդհարման պայմանները մշակութային արժեքների պաշտպանության մասին համացանակիրի կոմիտեին 18-րդ ստաշրջանը։ Արևելյան Հայաստանի արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարության, ինչպես նաեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ին մեջ Արևելյան Հայաստանի մշտական ներգրավվածության հետ քննարկումներին ետք պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնը պատրաստել է անվանակարգներ ներգրավել ՅՈՒՆԵՍԿՕ համացանակին տաբեր մակարդակներով անցած տեղեկատվությունը հաստատվել է քարտուղարության կողմեն, որը Հայկական Ձգվերի կոմիտեի դիտի դեկտեմբերյան ասաշաջային օրաքիրը։ Ծրագրին տևողություն 15 ամիս է Դաթևին և Դաթևին մեծ անապատի վանական համալիրներ և Որոտայն քեթի գիրճեր ու շարժաների խումբը 95 թվական ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին համաշխարհային ժառանգության օբյեկտներու նախնական ցանգը։ Հաստատված դրամաշնորհը միաժամանակ կստեղծի բոլոր անհրաժեշտ նախաթիաները ու շարժաների խումբը գլխավոր ցուցակը ներառելուն համար, որը նույնպես ներառված առաջիկա ծրագիրները։ Թեմային ավելի մանրամասն կրնակ ծանոթանալ Գրիգոր Ամիրզայանին հրապարակ աստեսանյութը։ Երզնկային ուսուցարանը գտնվող Գյումի Շահանե նահանգին Քերթիգի շրջանը մեկ օրվա մեջ արդեն 2 երկաշարժն է քրանցվել։ Քերթիգին շրջանը կգտնվի Կարին Տրաբիզոն ճանապարհին աջ կողմը, ինչպես հաղորդագիտներու եւ արտակարգ իրավիճակներու վարչությունը այնտեղ ունեցել դեկտեմբեր 18-ի երեկոյան ժամերին 4.1 մագնիտուդ ուժգնությամբ։ Քերթիգին երկաշարժային 5 րոպեան ցնցվել է նաեւ Ատոր հարակից Երզինջան, Երինջան Հիլին եւ նույնպես Հայաստան պետության մաս քաղաք 3.7 մագնիտուդ ուժգնությամբ։ Հիշեցնեմ, որ նորը դեկտեմբեր 18-ին Արտուր ժամերում Քերթիգը ցնցված է նաեւ 4.3 մագնիտուդ ուժգնությամբ։ Մարդրամուկների Եվրոպական Թատրոնը հրապարակած է Նարայան եւ մյուսներին ընդեն Փակվի գործով Ջիրը Մարդրամուկների Եվրոպական Թատրոնի որոշմամբ խախտված է համացանակին երկրորդ հոդվածը։ Կապված ծառայողներու Էդգար Նարայանի եւ Էրիկ Աբովյանի մահվան, ինչպես նաեւ անոնց մահվան հանգամանքները որևէ քննության բացակայության վերաբերյալ։ Մարդրամուկների Եվրոպական Թատրոնը արձանագրած է, որ համացանակին 13-րդ հոդվածին համապատասխան քննելու անհրաժեշտություն չկա, համացանակին 14-րդ հոդվածին համապատասխան քննելու անհրաժեշտություն եւս չկա։ Բացի այդ, մեդի ոչման փակում պարտավոր համացանակին 44-րդ հոդվածին երկրորդ կետի համաձայն Թաթանի վճին օրենական ուժի մեջ մտնելու օրվան է, յետքերը կամ սպանդած կդիմողներուն վճարդասվեց 1000 եվրո յուրաքանչյուր դիմումին համար։ Գումարած ցանկացած հարկ, որ կարող է քանձվել ոչնչական վնասին համար 2780 եվրո յուրաքանչյուր հայտին համար, որոնք պետք է համաձայն վճարվեն համապատասխան դիմորդներուն, գումարած ցանկացած հարկ, որը կարող է քանձվել անոնց մեկ ապված ծախսերուն հետ։ Թիմումատուներ Արևելյան Հայաստանի զինված ուժերի զինծառայողներու հարազատներն են գործը կվերաբերի ադրբեջանցի զինծառայող Չինգիզ Գուրբանովի կողմեն հայ զինծառայողներուն սպանելուն։ Հնդի քրոգի վերաբերակախոս Կապիլ Կոմիրեդի in the morning context-ում ինչու Հնդկաստան չի կարող ճանչել հայոց ցեղասպանությունը Թուրքիան չի վերանել Նյու Դելհիին վիրավորվելու հարցին մեջ։ Վերնակիով հոդված հրապարակել Կոմիրեդին կգրել, որ 20-րդ դարի մեջ Օսմանյան Թուրքիան նախաձեռնեց ամբողջ ժողովրդի մգոդելու եգատ եւ գործողություն։ Ատոմ համակգիտությունը, որը նախագուշակել մարդկության պատմության ամենադարունալի դարը, ստիպեց ականավորել հրեա իրավաբան Ռաֆայել Լեմկինը հայոց ցեղասպանության եզրը եւ անամրակել որպես անցագործություն միջազգային դրավունքի մեջ։
Եր ավարտին կունգնդին գերքամշենի, ալիա շունքուկա, մացեք, պալյավ։